Հայաստանի ներքաղաքական զարգացումները գնում են դեպի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Դուք կարծես թե ճիշտ չեք համարում, որ դեկտեմբերին տեղի ունենան։ Ինչն է պատճառը։ Ես կարծում եմ, դեռ մեր ժողովրդի ուրեմն ընդհանուր ոգևորությունը բավականին մեծ է երկրում տեղի ունեցած իշխանապողությունից հետո, որտեղ այդ իշխանապողությունը եղել է բավականին ուրեմն լուրջ քաղաքացիական պայքարի արդյունքում, եղել է բավականին լուրջ ուրեմն տևական ուրեմն սպասումների արդյունքում եւ կարծես անհավատալի էր թվում։ Եվ հիմա ոգևորությունը դեռ 1 տարի, ես կարծում եմ, առնվազն 1 տարի բավականին բարձր մակարդակի վրա կգտնվի։ Մինչդեռ մարդիկ ավելի գիտակցած քաղաքացիական իրենց պարտքը կատարելիս ավելի գիտակից մոտեցումներով պետք է առաջնորդվեն։ Եվ ցանկալի կլիներ, եւ ոչ թե մայիսին լիներ, այլ ընդհակառակը, գոնե 1.5 տարի հետո, գոնե 2 տարի հետո, երբ որ իսկապես այսօրվա կառավարությունը ինչ որ մի բան մատուցելու կունենար հասարակությանը, ժողովրդին, հասարակությունը, ժողովուրդը իսկապես առարկայական կտեսնեին, որ փոփոխություններ են տեղի ունեցել, նոր արդեն գիտակցական ձևով իրենց քվեն կտան։ Իսկ սա պարզապես ոգևորություն է լինելու եւ բոլոր ուրս գիտենք արդյունքը ինչպիսին է լինելու։ Հոկտեմբերի 12-ին վարչապետի կոչից հետո ժողովուրդը ընդամենը 1 ժամվա ընթացքում հավաքվեց ազգային ժողովի Բաքում։ Այսինքն ձեզ համար ժողովրդի կարծիքը որևէ նշանակություն չունի այս պարագայում։ Տեսնում ենք, թե ինչպես են սիրում վարչապետը։ Գիտեք, միշտ ժողովրդի կարծիքը ինձ համար եղել է առաջնային եւ ցանկացած իր պետության, իր երկրի ճակատագրով մտահոգ, ուրեմն քաղաքական կորչի համար 1, ուրեմն գործոնը դա հասարակությունը եւ ժողովուրդն է։ Բայց շատ հաճախ նույն ժողովուրդը սխալվելու ուրեմն սովորույթ ունի եւ նաեւ մենք պատմությունը պատմական ակնարկ եթե կատարելու ունենք, նույն ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանի հետևից էին նույն ձևով ոգևորությամբ գնում, ժամանակին հասարակության մի լայն զանգված կոչեր անում, որ եկեք Ղարաբաղը հանձնենք, պրծնենք այս պատերազմական իրավիճակից։ Այսինքն կամ պահեր, որ եթե մենք ժողովրդին լսենք, եթե հասարակությանը լսենք, ապա պիտի մենք գնանք բավականին լուրջ քաղաքական սխալների ճանապարով։ Միանշանակ պետք է ժողովրդին լսել հասարակական իրենց սոցիալական իրավական պահանջմունքները իրացնելու ճանապարհին, բայց արդեն լուրջ քաղաքական ուրեմն իրողությունները գնահատելու, լուրջ քաղաքական գնահատականներ տալու խնդիրը, ես կարծում եմ, ոչ թե առաջնահերթ հասարակությանն է, այլ մտավորականներինն է, արվեստագետներինն է, լուրջ քաղաքական գործիչներինն է։ Երբ պետք է լինեն ընտրությունները, որ ձեր կուսակցությունը լիովին պատրաստ լինի մասնակցել դրանց։ Հենց մեկ ու կես։ Ես կարծում եմ, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ այս արտահերթ խորհրդարանական ընտրություններին մենք չենք մասնակցելու երկու պատճառով, որ նախ իսկապես կա բավականին մեծ վստահություն եւ անգամ ավականու ընտրություններին, երբ որ թվում էր քաղաքական գործիչ չի, որպես քաղաքապետի թեկնածու առաջադրվի, հասարակության վստահությունը այնքան մեծ էր այս գործող կառավարության եւ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, որ վստահության քվե ստացավ։ Ես կարծում եմ արդարացի կլինի, որ իսկապես այս կառավարությունը ստանա այդ վստահության քվեն եւ հանրապետական կուսակցությունը, եթե պնդում է մայիսին, մայիսը ոչինչ չի փոխելու, ոգևորությունը բավականին մեծ է լինելու եւ այսուհին կոմ տոկոսների տարբերություն է լինել։ Թույլ տանք, թող իսկապես կառավարությունը ամբողջանա, ձևավորվի եւ սպասենք, տեսնենք առարկայական փոփոխություններ կլինեն թե չէ։ Ես համոզված եմ, որ լուրջ փոփոխություններ չեն լինելու եւ այդ ընթացքում ես ավելի շատ, ուրեմն մենք Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը իմ ձայնը նախաձեռնության շրջանակներ ու մե հանդես գալու, մենք տարբեր պարբերականների ձևով մեր գաղափարները, ծրագրերը ուրեմն տեղ ենք հասցնելու հասարակությանը, հավաքներ ենք կազմակերպելու, երթեր ենք կազմակերպելու, սակայն տարբեր խնդիրների ուղղությամբ թույլ ենք տալու, որ կառավարությունը աշխատի եւ կներեք արտահայտությանս համար ժողովրդին եւ հասարակությանը թողնելու ենք այս կառավարության հույսին, թող տեսնենք ինչ են անում։ Դուք մեկ անգամ ասել եք, որ նորմալ երկիր ունենալու համար Նիկոլ Փաշինյանը պետք է լսի ձեզ, եթե այդպես լինի, ինչ խորհուրդներ եք պատրաստվում տալ նրան, հա։ Ես խորհուրդ կտամ այդ ուրեմն էйֆորիկ վիճակներից եւ կարծես Նիկոլ Փաշինյանն նույնպես չի հավատում, որ իր բախտը բերել եւ ինքը դարձել է վարչապետ, այդ անլուրջ մոտեցումներից, երբ որ երրագույնը դառնում է նասկու, կներեք այդ ինչ որ վրայի նկար կամ նմանատիպ շոուներից, քաղաքական հումորներից եւ այլից մի կողմ անցնել եւ գիտակցել այն պատասխանատվությունը, որը եւ այն հնարավորությունը, որը հենց ինքը իրացրեց եւ ինքը կրողն է այդ
փոփոխությունները, ուրեմն այդ փոփոխությունները պետք է մտնեն լուրջ քաղաքական տնտեսական հում։ Տեսեք, ֆրանկոֆոնիայի ուրեմն գագաթնաժողովի շրջանակներում հիմնականում այսպես համամարտկային արժեքներն էին կերակայում, բայց լուրջ տնտեսական քննարկումներ կարելի էր այդ ֆորմատի մեջ ուրեմն կազմակերպել։ Արցախյան հիմնահարցը մեկ այլ ուրեմն բարձրակետի վրա բարձրացնել, մինչդեռ եւ Արցախյան հիմնահարցին եւ տնտեսական տարբեր հիմնախնդիրներին այսպես հպանցիկ անցում եղավ Նիկոլ Փաշինյանի ելույթներում։ Կարծես սրանք պարզապես երկրորդական, երրորդական հարցեր են, որոնք այսպես ասած միշտ պետք է դրանց անդրադառնալ, ինքն էլ սովորույթի ուժով անդրադարձավ։ Եվ ինչ վերաբերում է, այո, երբ որ ես խոսեցի վարկերը, ուրեմն տոկոսադրույքները իջեցնելու մասին, տոկոսադրույքները բավականին իջեցվեցին։ Երբ որ ես խոսեցի այն մասին, որ քաղ բանտարկյալներին պետք է ազատ արձակել, գոնե խափանման միջոցը փոխել, ապա իրավիճակ փոխվեց նաև քաղ բանտարկյալների։ Բայց եթե ես պիտի ասեմ Նիկոլ Փաշինյանը կատարի, ուրեմն այստեղ ինչ-որ մի բան այն չի։ Վստահ ասում եք, որ Հայաստանի կոնգրեսը դաշինք պիտի կազմի քաղաքացիական պայմանագրին եւ այդպես ներկայանան արտահերտ ընտրություններին։ Որտեղ է ձեզ այս ինֆորմացիան։ Այդ ինֆորմացիան արդեն դատողությունները թույլ են տալիս անել, որ բավականին երիտասարդ ակտիվիստներ եւ անձինք ՀԱԿ-ի կուսակցությունից ավականու ընտրության ընտրացուցակներում ընդգրկված են, եւ կարծում եմ ՀԱԿ-ը այս հնարավորությունը եւ իրենց վաղեմի բարեկամական կապերը բաց չեն թողնի եւ միասին հանդես կգան։ Միանշանակ է, դա տրամաբանական է։ Նշել եք, որ հայ հասարակությունը վերածվել է պետական համակարգ արժեքներ չունեցող զանգվածի։ Մտավախություն չունեք, որ այս հայտարարությունից հետո ոչ ոք չի կանգնի ձեր կողքին։ Գիտեք, ես միշտ չեմ վախեցել հասարակությանը գիտակցական ապտակներ հասցնելուց, եւ այդ փորձառությունը ես բավականին ունեմ, որովհետեւ նույն երեխան, երբ որ չարություն է անում, դու երեխային սթափեցնող, ուրեմն ոչ թե ապտակ ես, ֆիզիկական ապտակի մասին է խոսքը, սթափեցնող ինչ-որ պահվածքով չէ մոտենում ես, որպեսզի երեխան զգաստանա։ Նույն ձևով հասարակությունն է, եթե հասարակությունը սխալ հունով է ընդանում, ուրեմն երբեմն պետք է այդպիսի գիտակցական ապտակներ հասցնել, ճշմարտությունը այդ ձևով մատուցել, եւ ի վերջո դա այն իրավիճակն է, որը մենք այսօր ունենք։ Ես ոչ մի բովանդակային ուրեմն քննարկում չտեսա այդ չակերտավոր հեղափոխությունից հետո Արցախյան հիմնահարցի վերաբերյալ, ներ քաղաքական իրավիճակում ես ոչ մի բովանդակային քննարկումներ չտեսա տնտեսական լուրջ ծրագրեր կյանքի կոչելու առումով, ես ոչ մի բովանդակային քննարկումներ չտեսա ընտրակեղծարարներին ուրեմն պատժելու համար, ինչու են Տիգրան Մուկուչյանը, այն համակարգի դեմքերը, Հանձինս թեկուս Սերժ Սարգսյանի միջև հիմա շարունակում ազատ ուրեմն մանկալ, երբ չէ որ տարիներ շարունակ ընտրակեղծարարության այսպես ասած բուրգում գիտենք ովքեր են կանգնած եղել, ուրեմն այստեղ այնպես չէ, չէ, ամեն ինչ չէ որ այդպես ազնիվ է, այդպես իրոք հեղափոխական է, սա իշխանապոխություն է, անձի իշխանապոխություններ եւ որոշակի համակարգային փոփոխություններ։ Հասարակությունը ես համոզված եմ ժամանակի ընթացքում կգա այն ամենին, ինչ ես եմ ասում։ Ցավոք, ի սկզբանե միշտ էլ այդպես է, կան անհատներ, ովքեր ավելի 20 քայլ այն կողմ են տեսնում, քան սովորական քաղաքացին։ Ես միշտ եղել եմ եւ շարունակելու եմ մնալ քաղաքացու կողքին, որտեղ անկախ հասարակության սխալներից սա մեր հայրենիքն է եւ հայրենիքը պետք է ընդունել այնպիսին, ինչպիսին այն կա, իր հասարակության ժողովրդի սխալներով հանդերձ։ Ասել եք, որ ժամանակն է հասարակությանը թողնել ներկայիս կառավարության հույսին եւ չմիջամտել պետական համակարգի քայլերին։ Այսինքն, մինչեւ այս միջամտել եք, ինչպես է դա արտացոլվել։ Այո, մինչեւ այս ես բավականին ուրեմն լուրջ հակազդեցություն եմ ցույց տվել, մինչեւ այդ ուրեմն տարբեր ծրագրեր, որ կարելի է կյանքի կոչել, այդ ծրագրերի մասին խոսել եմ, կարելի է սա անել, կարելի է սա անել, սա անել։ Այս պահից սկսած այլևս չի լինելու, ես թողնելու եմ, որ կառավարությունը ինքը իր ինքնուրույն մտածողությամբ, ինքնուրույն տեսլականներով առաջ ընթանա, տեսնենք ինչ առարկայական փոփոխություններ չէ, որ հեղափոխությունը ենթադրում է հեղափոխական ծրագրեր։ Սակայն դրանով հանդերձ ես ասեմ, Գյումրու բնակարանաշինության խնդիրը եւ սոցիալական բնակարանաշինության խնդիրը, որը մենք արդեն ծրագրել ենք, թե ինչ ձևով պետք է իրացվի, քանզի ես գտնում եմ, որ այսօր բնակարանաշինության խնդիրը բավականին լուրջ խնդիր է մեր պետության համար եւ դա պետք է դառնա համապետական խնդիր։ Եվ այդ խնդիրը լուծելու համար մենք պետք է սպասենք ոչ թե ինչ-որ օտար երկրյա ներդրումների, այլ փորձենք սեփական միջոցներով լուծել, ինչը այդ երկու ծրագրերը մեր ուրեմն տեսլականները են դինելու եւ ձևավորված կառավարությանը մենք միանշանակ հետեւողականորեն պնդելու ենք, որ դրանք իրացնենք։
Կարծես նախկինում այսքան դժգոհ չէիք պետական համակարգից, հիմա ավելի խիստ հայտարարություններով ենք հանդես գալիս, այսինքն հին Հայաստանը ձեզ ավելի էր դուր գալիս։ Գիտեք, հին Հայաստանում չափազանց բարձր մակարդակ էր կոռուպցիան։ Հին Հայաստանում, այո, ազգային ժողովը, այսպես ասած, տգետ մարդկանցով լեցուն էր, բայց հին Հայաստանում հանձինս Սերժ Սարգսյանի, թույլ տվեք անկեղծ լինել, որտեվ ես երբեք չեմ սիրել ամբողջահաճու հայտարարություններ անել, երկրում պետականը մտնոլորտ էր տիրում, երկրի պետական ինստիտուտները քիչ թե շատ լուրջ ուրեմն վերաբերմունք էին ուրեմն պահանջում, և այդ վերաբերմունքը ընդհանուր մոտեցումները, ընդհանուր քննարկումները, գուցե այո ամեն ինչ միանշանակ չէր, գուցե ամեն ինչ միանգամից տեղի չէր ունենում, բավականին պայքարում էինք այս կամ այն փոփոխությանը հասնելու համար, բայց ինչ որ պետությունը դեմք ուներ իր ամենախրթին և ամենակոռուպցիոն ուրեմն գործառույթներով հանդերձ, պետությունը, Հայաստանը ուներ պետական ապարատ և մի տեսակ ընդհանուր մտնոլորտ այդպիսին էր։ Հիմա կներեք, ես ոչինչ չեմ տեսնում։ Հիմա ես տեսնում եմ ինչ-որ շոուներ, ես տեսնում եմ անիմաստ հանրահավաքներ, ես տեսնում եմ աֆրիկյան ուրեմն ցեղերին հարիր վարկագից, հու, դա ինչ է նշանակում, մենք փոխանակ փորձենք մեր հասարակությանը կներեք տանել դեպի քաղաքակիրթ ուրեմն պահվածք, մենք հասարակությանը դեգրադացնում ենք դեպի աֆրիկյան ցեղերի պահվածք, սա է մեր առաջընթացը։ Բնականաբար էմոցիոնալ դաշտը միշտ էլ հեշտ է կառավարել, էմոցիոնալ այդպիսի հու անելով դու հասարակությանը կուղես այն ուղղությամբ, որը քեզ այդ պահին ձեռնտու է, և եթե Նիկոլ Փաշինյան խոսում է կարևորը չխափել ժողովրդին, ես կարծում եմ այս պահին ամենաշատը հենց ինքն է խափում ժողովրդին, ժողովուրդը վաղ թե ուշ դա կհասկանա։